Ասա մոսո։ Մոսոն չի։ Այսինքն կներես Լուսի ջան, մտածեցի որ մոսոնա։ Ինչ ա եղել։ Ես քեզ ներում եմ եւ կասեմ թե ինչի եմ ներում։ Լուսում եմ, լսի։ Ուզում եմ ասեմ, լսում եմ լուսի։ Հենց հիմա գտեք Արեգին եւ ուղարկեք Ամերիկա։ Բայց հավատալեմ Հայաստանում հələ այդ տելեպորտի գյուտը չի եղել։ Ճիշտ է, գիտնականները աշխատում են այդ ուղղությամբ, բայց հələ չի եղել։ Այսինքն Ուզում եմ ասեմ, Արեգը մեյլը, SMS-ը, այն երեխեքի նկարներից է, որ մեծացնում լայքում ես, թե ինչ ես անում, որ ուղարկեմ, այդքան հեշտ չի։ Արգամ Փոլադյանի ինքնաթիռը հենց այս պահին մեկնում է Հայաստան։ Գտեք Արեգին եւ նստացեք ինքնաթիռ։ Ծովները դե տանեմ, եղածը։ Գուցե սարցում օգներ վանգան Թե չէ ինչքան պիտի ես մանգամ Աղջիկ որ կդառնա իմ կինը Առանց կերավ սերանգին Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Ես կընտրում եմ ամեն տեղ, ես կընտրում եմ ամեն տեղ Գալիս կնսվեց, սիրտս էլի համոզվեց Որար չկա, որար չկա, որար չկա, որար չկա Վայքո Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Կամաց Մեկ Սպասի Աչ Զա Դեմես տեք Լավ է ծերդ Այնքան ուրախ եմ, որ արդեն քայլում ես, պապ։ Ես էլ ուրախ կլնեմ, որ մեկ-մեկ ճիշտ քայլեր անես Բայց ինչ սանում բալես Հաշվապահության հաշվետվությունն եմ կազմում։ Մարդկան տանիքա կազմում Իմ աղջիկը հաշվետվություն է կազմում Կյանքում չէի պատկերացնի, որ պապային քայլել ես սովորացնելու։ Քայլերն ինչ է, հələ խոսալ եմ սովորացնելու, հələ հացիկ ուտել եմ սովորացնելու, չէ բալես Սովորեք, որ վաղմիսօր ձեր երեխեքին հաց ուտել սովորացնեք, քայլել սովորացնեք, խոսել սովորացնեք, բա ոնց Լավ, ուրեմն ասեմ, ես արդեն ձեր հարսանիքի օրը որոշել եմ, զալն ու հյուրերին դուք որոշեք Պապ, Ջանա դու ես չեմ կարող։ Մենակ չասես, այդ չասես Եթե չես ուզում, որ ինձ ինֆակտը խփես, զալի մեջտեղը մնա Ուզում եի ասել, ես չեմ կարող թույլ տալ, որ դու հարսանիքի գործերան ես քեզ հանգիստ է պետք։ Հա, ճիշտ ասում, երեք ոտի ես հելել, այսօր մեզ քայլել ես սովորացնում Դե հետ համաձայն եմ Այդ դեպքում մի բան խնդրեմ, էլի Որ խնդրեմ մի հատ են աղոնիկների նման մի հատ սենց իրար կգրգեք Հա, լավ Խունխունացեք մի հատ Ոնց եմ սիրում ես նկարը, ոնց եմ սիրում որ Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Բարև ձեզ, ինձ գազի գացայի հարկավոր, բայց գազ չունեմ։ Ինչ կառաջարկեք։ Հոգ չէ, մենք բացի ավանդական գազի կաթսաներից ունենք նաև էլեկտրական գազի կաթսաներ հատուկ ձեր բնակարանի համար։ Էլեկտրական, առանց գազի։ Այո, դրանք ժամանակակից լուծումներ են տոնը տաքացնելու համար։ Այ քեզ գիտություն։ Ես վերցնում եմ, իսկ առաքում ունեք։ Իհարկե ունենք։ Մինչև դուք տուն հասնեք, մեր առաքիչը Սպայդերմենի պես արագ ու անվտանգ ձեր գնումները կհասցնի նշված հասցեով։ Շատ լավ է։ Սա է էլեկտրական կաթսան։ Եկեք դե այնտեղ վճարումները որ կատարենք շուտ։ Ալո։ Բալես ես եմ, ուշադիր լսի, այսօր ստեղ պարտք ունեմ տալու, եթե չտվեցի գլուխս կուտեմ։ Պապա ստին էլ չափ կա, Հայաստանում մահապատիժ չկա։
բայց ոչ մեր բանդում։ Ես չեմ կարող փող ուղարկեմ։ Ուրեմն պիտի օգնես փախնեմ բանդից։ Ես Պապ, ես մաքսիմում կարամ նենց անեմ, որ կաթը փախնի, բայց ոչ կալանավորը։ Կարաս, բալես, կարաս, ուշադիր լսի ինչ եմ ասում։ Այսօր մեր Թթաստանցի դամբուլի երեխու ծննդյան օրն է։ Թթաստանցի դամբուլը մարդ է, թե կամպոտ։ Ինքս տեղի ամենավախենալու ֆրուկտն է։ Այն կարգի, որ թողել են երեխու ծննդյան օրով ընտանիքով գան մոտը։ Մեզ էլ տոնական շորեր են հագցնել։ Հա, ես էլ տորթ եմ ուղարկում, մեջը քլունգ ու բախ։ Չէ, դու մութ հերոսի շորերը կհագնես, կգաս, իբր քեզ կանչել են դամբուլ երեխուն ուրախացնելու։ Ես այդ շորերը կհագնեմ, դուրս կգամ ստեղից։ Ու քո փոխարեն ինձ են նստեցնում, չէ։ Չէ, էդ էլ կասեմ, կգաս կպատմեմ սա։ Այլ տարբերակ չկա։ Արեգը չպիտի նկարվի այս սերիալում եւ վերջ։ Ու այդ ամեն ինչի մեղավորը դառնում եմ ես։ Դու մեղավոր ես, բայց ուրիշ հոդվածով։ Ու Արեգը մտածելու է, որ իր գործից դուրս գալու պատճառը ես եմ։ Ճիշտն ասած, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, թե ինչ կմտածի Արեգը, մանավանդ քո մասով։ Ասում եմ, իսկ կարող է Արեգին հենց այնց բաց թողելու փոխարեն մի հատ լավ դաղես, նոր վռնդես։ Ոնց։ Լսի, Արեգը իմ ընկերն է։ Ես հաստատ գիտեմ, որ ինքը քո հանդեպ անտարբեր չի։ Լուրջ ես ասում։ Վայ, հո երեխա չենք։ Երբ որ Արեգը տեսնի ես ու դու իրար հետ շոկոլադ ենք, խանդից կպայթի։ Մնում է հասկանանք, թե ինչ նկատի ունես ասելով շոկոլադ։ Դե, դա ըստ քո ճաշակի էլի։ Օրինակ, չգիտեմ, ձեռը ուսին դնել, ձեռը բռնել, բան, տես փաթաթվել, ինչի՞ չէ նաև պաչիկ մաչիկ։ Լավ, հասկացա։ Լավ բան ես ասում, կարելի է փորձել, բայց հիմա պետք է խնդրեմ գնաս, որովհետև 3 րոպեից հանդիպման է։ Բայ։ Կարևոր բան ունեմ ասելու։ Բայց ինչ նեղած կոտնես էձիկ։ Ինչից նեղանամ։ Դու երեք գործել ես ըստ քո մակարդակի։ Պորտս դրիր տեղը, որ բարոյապես ճմրթեցիր, քցեցիր աղպարկղը։ Այս կարևոր բան եմ ասում, լսի։ Սյուզին այսօր իմ հետ ձևական սիրախաղեր ա տալու, որ դու խանդես։ Հա իմ համար մեկ է, ինչ ուզում ա թողանի։ Եթե մտածի, որ դու իր հանդեպ անտարբեր ես, հենց այսօր քեզ գործից կհանի։ Դրա համար ավելի լավ է դու իրան ձևական խանդի, հա? Ոյ։ Մի քիչ այսք, հա? Չես խանդի։ Իմ խնդիր, հա? Խանդես չի։ Լավ, հիմա գնա, խնդրում եմ, թող տեքստ սովորեմ, թե չէ գործից 100% կհանեն ինձ։ Այս ծաղիկները նորմալ է տեսարանի համար։ Հա։ Դու աշխարհի ամենալավ ռեժիսորն ես։ Իսկ դու ամենալավ պրոդյուսերը։ Իսկ ձեզ ամենալավ օպերատոր պետք չի։ Սկզբում կարող ենք սա նկարել, հետո սպեցիալից։ Աշխատի։ Ոնց որ աշխատող տարբերակ էր մտածել։ 1000-ից 1։ Հա, բայց իմ հետ չպետք է լիներ այդ շոկոլադ վիճակը։ Հալով ինչ էական է։ Մեկը ձևական էր։ Արի գնանք տնենք ընկերդ ոնց է։ Մենք շատ շտապ պետքա տեսնենք։ Okay, it's like always on our place. Բայց ինչքանով է բարոյական, որ մենք մեր ընկերոջը գողանանք։ Բդատ, մենք չգողանանք ուդիշն է գողանալու։ Ավետ ազատ դոդադը ջեբդ կծակի։ Արեգի ու Բեցի հանդիպման վայրն է պարզեցինք։ Չնայած իրենք սարթերեն են խոսում, բայց իրենք չգիտեն, որ համու խարեբը 5 էլա 60-ները տնատեն։ Ու ինչ պարզվեց, ձյաց 5 էլ։ Պարզվեց հետևյալը։ Ուրեմն Արեգը այսօր Բեցին հանդիպելու է Գորիսի ավտոբուսներից մեկի մոտ։ Վիդոպը։
Եկեք հստակ մեր անեդիկները հասկանանք։ Մենք բդնում ենք, բեդում ենք ու ստանում ենք մեր հոլոդադը։ Այո, ստանալու եք մարդը $1000, բայց ուշադրիր լինում, որովհետև կարող է արեգը ինչ-որ կերպարանափոխված լինի, ցավները տնեմ։ Մարդս էլի ես իմ ծաղրածուի կերպարով լինի կամ գայլի կերպարով լինի կամ ասենք Կարլոս Սանտանայի կերպարով, ասենք, չգիտեմ, Ջին Քերիի կերպարով, չես կարա ասես։ Զաթամո։ Ասում եմ, կարող եմ մի քիչ կանխավճար տաս, որպեսզի ցերենք էլի մինչև ժամը 6-ը մեզ սպասվող ձանձրույթը։ Քո հետը։ Չէ, քո հետ եմ, Զաթամո։ Ուրեմն եթե ես ձեր տեղը լինեի, կգնայի ավտոկայանում մի հատ ուսումնասիրեի։ Տնա ինչ ծակուցուկ կան դեղ։ Ծակուցուկերը պետք է ուսումնասիրեք սաղ։ Դո, բայց մենք է քո տեղը դնեինք մի քիչ ոնց որ կանխավճար կտայինք, էլի։ Ես քեզ, ես էլ քեզ։ Բդո, եսի կադանք տնենք Հայաստանի հավաքականի հաղթանակի վրա։ Ես օրը ճաշ դարավ նոր եք գալի գործի։ Հիվանդանոցում հերթի մեջ էինք։ Իդեպ տատիկ ես դառնալու։ Մամազա որ երջանիկ ես։ Չեմ հավատում, չի կարա նման բան լինի։ Բամ, հիմա մենք քեզ հավատանք, թե բժշկի։ Հայ իդեպ, եթե աղջիկ ունենանք անունը Օֆելիա ենք դնելու։ Ինչ լավ բան ասեցիք։ Գիտեք, սա պետք է նշել։ Երեկոյան մի մարդու նման տանը լինեք։ Ես գնում եմ առևտուր անեմ ու գնամ տուն, լավ։ Շատ լավ, ես էլ գնամ աշխատեմ։ Ինչ որ մի բան են, չի մամ։ Ինչի, ինչ որ բան, էնա Ռաֆո։ Մամ, դու ուրախ չես, որ ես պապա եմ դառնում։ Դու ոչ թե պապա ես դառնում, այ պապայա։ Բույս դառար դու, հա։ Ես գնում եմ, հա։ Յո, որ ես գնում ամայա։ Ես գնում եմ դեղատուն, որ հղիության թեստ առնեմ ու նավսյակի էխոյի ապարատ։ Ես իմ աչքով պետքա տեսնեմ թորանս ու նոր հավատամ։ Մամ, այնց էխոյի ապարատ կառնես, որ մինիմումը 32 մեգապիքսել լինի, հա։ Բայց դու ինչ դեմ կես, մամ։ Ոյ։ Ճիշտ է, սորի ծնունդը չի, բայց ես շատ ուրախ եմ, որ եկել եք։ Ռաֆա, կարաս մեդ հանգստանաս։ Անցի գործի թամիած։ Մեկի դու ես։ Ռաֆա, սուս վնա։ Ինձ դու չես տեսել, անցի գործի։ Կապստան կոմ գնաս։ Հորը ինչ կինոյի բռնել, ավելի ճիշտ մուլտիկ։ Սիրեմ։ Էսա ձեր տոնական շորերը։ Դի մայոլակն կարևորը հասնեմ Պարսկաստան ինձ ոչ Հայաստան կհանձնի ոչ Ամերիկան հլմետ կոչքի Բա ոնց ես ինքնաթիր նստելու։ Ինքնաթիր պետք չի ավտոբուսով կհասնեմ Մեղրիից էլ արդեն ֆուրով Բա ինչ ես անելու Պարսկաստանում։ Մի ձև յոլակ գնամ մինչև դու փողերը քաշես գասի հետևից Բայց այդ կարող է մի քանի շաբաթ տևի։ Ոնց ես ապրելու։ Տոֆիտ ավակը Պարսկաստանում լուրջ կապեր ունի Ինչ։ Տոֆիտ ավակը լուրջ կապեր ունի Պարսկաստանում Ինքը դեռ կար յոլակ գնա դու կարևորը փողերը շուտ քաշի թռնենք ստեղից Վերջացրեցիք։ Դե հաջողություն։ Հիմա կասես ինչ ա եղել։ Պապան որոշել է ինձ ամուսնացնի։ Ապել ինչ ես խառնվել իրար։ Որ իմանաս ում հետ է ուզում ամուսնացնի, դու էլ կխառնվես իրար։ Մի րոպե, մենակ չասես անունը։ Չէ, չեմ ասում, բայց չեմ կարա չասեմ, որ պապան արդեն ամուսնության օրն էլ է որոշել։ Մի մտածի, ես քո հետ եմ։ Չեմ կարա չմտածեմ, ես Լիզան չեմ։ Դե նկատի ունեմ, մի բան կմտածենք։ Հիմա արի նստենք, հետո կորոշենք ուր ենք գնում։
Այն տատին կարող է արեգը լինի։ Դու համոն ասեց, որ ադեգը կետ պատանա փոխվել է, ոչ թե սեդա փոխվել։ Իսկ են պապին։ Տինցիպի կադա, նայի փող ամուդում։ Կադողա տոնցի փողա հավաքում, որ քաղաքից ցավադրի։ Լավ, հեսա ոնց որ եկավ մեր հերոսը։ Մամ, նայ։ Դուք պնդում եք, որ չեք օգնել ձեր հորը փախչել քրեակատարողական հիմնարկից։ Չէ, ես պնդում եմ, որ այդ մարդը իմ հայրը չի։ Այդ դեպքում ինչու եք օգնում։ Որովհետև ինքը վախեցրեց, որ կվերացնի իմ ընտանիքը։ Ինձ ու իմ շատ սիրելի անասուն ամուսնուն։ Մեզ շուտ ասեիք, մենք կօգնեինք։ Ախր ո՞նց շուտ ասեի ձեզ։ Ձեր քթի տակից նման հանցագործը փախչում է։ Ես ձեզ կվստահեի։ Լավ, ստիպված ենք ձեզ այն ստորագրություն վերցնել քաղաքից չբացակայելու համար։ Համետ հաստեմ տուն հլը։ Վերջ տղեկ ջան։ Ես է ձեր բոնորարը։ Մեծ բդո, ճիշտ է կադաս ասես նիվաշը սաբաչեցել է, բայց հացն եմ էլի, ադեգը ու դա։ Անդեղա։ Ոնց։ Հենց տենց։ Արեգը իրա հոր անձնական ինքնաթիռով գնում է իրա հոր անձնական տուն։ Վերջ տղեկ ջան, շատ ուրախ է ձեր հետ աշխատելու, ես արդեն գնամ։ Ջաչամո, որ սենց գործեր ալինում մեզ մի մոռացի էլի։ Հա, էդի ասենք մատ գողանա դա, լայք հետ լցնել է, դեպուտատ դադնա դա, կնոկա սխմե դա։ Ամեն դեպքում ես գնացի, հաջողություն։ Մի րոպե, մենք այդքան մոտիկ չենք լարել։ Հաջողություն Վախկոտ ջան։ Հաջողություն Ջաչամո։ Առաջարկում եմ, արեգով աշխատած փողը գնանք հենց արեգի հետ էլ գմպստենք։ Բդոց հնդա, հոմեդ հետեդնե ինքնաթիվ չունեն, որ տնենք Ամերիկա։ Ինչ Ամերիկա։ Արի ես հեսա քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Պետի, իսկ եթե մի հատ սենց խենթ տարբերակ։ Բարեք դու լավ գիտես, որ ես խենթ տարբերակների համար չեմ խենթանում։ Նայ, ասում եմ, արի միասին փախնենք, ես ու դու։ Հա, ու կլինի, որ ես երկրորդ անգամ իմ սեփական հարսանիքից փախնում եմ։ Նայ, այդ չի նշանակում, որ դու փախնում ես քո հարսանիքից։ Ես եմ քեզ փախցնում։ Որովհետև ես հիմա ռիսկի չեմ կարա դիմեմ։ Յուրաքանչյուր ռիսկ հիմա իմ կարգավիճակում վտանգավոր է։ Մեզ մնում է մենակ փախնելը։ Ինձ ժամանակ է պետք է մտածեմ։ Մտածեցի։ Համաձայն եմ։ Ավակ, Լուսի, փաստորեն արեգս մնացել է Հայաստանում։ փաստորեն ես Ամերիկայում եմ։ Չհասկացա հիմա ես որ մեկի տուշքի վերեմ։ Փուչիկ ննգավ սեղանի տակ մի օր գն։ Նդեք տիկին Լուսի։ Բա ինչ եղավ այդ տղեն։ Մեքենայի զապաս բանալի պես անընդհատ կորում է։ Չգիտեմ, նկարման հրապարակից դուրս է եկել եւ դեռ չի վերադարձել։ Եթե արեգի մասն է խոսքը, ուրեմն ասեմ ես արեգի հարցով եմ եկել։ Այ, Ջաջ Շեքսպիր։ Կներես անունդ մոռացել եմ։ Ոնց ինչ չես հիշում։ Ես Համլետն եմ։ Արեգի հարցով եմ եկել։ Եվ ուր արեգը։ Սավները տանեմ ասեմ, ուրեմն արեգը հեսպային գտնվում է
երկնքում ինքնաթիռի մեջ գնում է դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Բա ես։ Բա իմ սերիալը։ Ուրեմն ձեր սերիալի հարցը լուծված է հարգելիս։ Քանի որ սերիալը կեսից ոնց որ ասած փակվում է, Արեգի ծնողները, դե գիտեք, իրանք ազդեցիկ մարդիկ են, որոշել են փոխհատուցեն ողջ վնասը։ Խնդրեմ։ Վայ հորը Սարեկ։ Բա ես հիմա ինչ անեմ։ Բա ես ինչ անեմ։ Ես տղե Սամութա։ Ես շփոյցը տնկնի կսատկի։ Չեմ հիշում։ Լավ էլ հիշում ես ուրացող։ Բարով ծախսեք։ Բայց իսկականից ես հիմա ինչ անեմ։ Ես քեզ կասեմ թե ինչ անես։ Եվ Դու կլինես իմ կինոյի տղեն։ Վաղվանից էթիկի դերը դու ես խաղալու։ Եթե տենց եք անելու, հոր սարը թե ես այդ սիրելը նայել։ Լավ ես։ Մենակ չասես, ես ինչ դու ես մտածում ես ինչ։ Սիրելի Վարուժան, դու երազ ես տեսնում։ Այն ինչ դու տեսնում ես հիմա, դա իրական չի, դա երազ է։ Տես, դու քայլում ես։ Իսկ իրականում դու չես կարողանում քայլել։ Ինչ ես խոսում, օֆո լավ չես։ Տատի, քեզ Պարսկաստանից չեն զանգել։ Համոզվեցիր, որ սա երազ է։ Մենակ երազում մեկին կլիներ կանանավորի շորերով եւ զանգ կսպասեր Պարսկաստանից։ Մեգի, սրա մասին ոչ մեկին ոչ մի խոսք։ Խնդրում եմ էլի, ոտերից բռնենք դնենք տեղերի մեջ։ Արագացրու, արագացրու։ Չհասկացա։ Դու այսքան թաքուն իմ հղիություններ ուզում ստուգեիր։ Մի գոռա վրես, ես քեզ չեմ վստահում։ Վստահում եմ, խնդրում եմ, վստահում եմ։ Հետո կպայմանավորվենք։ Դե որ վստահում ես, ասեմ քեզ տատիկ ջան։ Հղիներին ծանրություն վերցնել չի կարելի։ Նենց որ քեզ տեսնեմ, ծանր քաշերի վրա պարապի մինչև թորնիկդ գա պատրաստ լինես։ Սтерва։